Կոստանդնուպոլսում Կոմիտասին ընդունեցին մեծ ոգևորությամբ։ Այստեղ նա հիմնեց 300 հոգուց կազմված իր հանրահայտ Գուսան երկսեր երկչախումբը և սկսեց ցնցող համերգներ տալ տարբեր քաղաքներում։ Կոմիտասը երբ որ եկավ պոլիս, իհարկե շատ ոգևորված, բոսիցիներն են ոգևորվել էին, իրեն աջակցողները ոգևորվել էին եւ այն սկզբնական շրջանում շատ լավ թափով, լայն թափով սկսեց աշխատել։ Այն ժամանակ իսկական հայ պոլիսներ քաղաքի բնակչության ստվար մասը հայեր էին, Գայսության մայրաքաղաքում բոլոր բնակավարների մեջ իրենք շատ ազդու ներգայություն ունեին։ Կոմիտաս վարտապետ այդպիսի հավակականության ուրեմն բանով միջավայրով սկսավ իր երաշտական կորձունեությունը հարաճ տանել էստ։ Եվ ինձ թվում է իրաթողած ժառանգության կարևոր, ասենք, գլուխներից մեկը վերաբերում է իր ծավալած իր բոլսի մեջ, բոլսում ծավալած գործունեության։ 1910 թվականին Ղալատյոս սուրբուսավորուց եկեղեցու Թբրացցաս երկչախումբի անդամներուն կողմէ հրավիրված է Կոմիտասը։ Այս երկչախումբը մեծ մասամբ գազմված էր գետրոնականի սաներեն։ Հետո գազմե Կուսան երկչախումբը, մանչերը գետրոնականի սաներ, իսկ աղջիկները Էսայան վարժարանի։ Գետրոնական վարժարանի մեջ Կոմիտաս երկչախումբը գազմած է եւ երաժշտություն դասավանդած է։ Կոմիտասը 1910-15 թվականների ընթացքում համերգներ ունեցավ Թուրքիայի, Եվրոպայի, Եգիպտոսի տարբեր քաղաքներում, ամենուր արժանանալով բարձր ընդունելության։ Միայն 1911 թվականին Եգիպտոսում նա հասցրեց տալ 17 համերգ եւ կարդալ 12 դասախոսություն։ Կոմիտասը շատ արագ դարձավ Կոստանդնուպոլսի ամենահայտնի առանցքային դեմքերից մեկը, որի շուրջ էր պատտվում քաղաքի մշակութային կյանքը։ Սակայն բոլորը չէ, որ միանշանակ էին ընդունում նրա գործունեությունը։ Երբ որ Կոմիտաս եկավ Ստամբուլ, այստեղ արդեն եգեգեցական երաժշտության եւ ընդհանրապես երաժշտության ոլորտի մեջ, այսպես ավելի բահբանողականների եւ հարաբերաբար ավելի նորության ձգտողների բաներ կային, խմբավորումներ կային, ասենք, շատ այսպես առանցքներ ձևավորված էին այդ իմաստով։ Բահբանողականները սկիզբին որոշ չափով վերաբահություն էին դրսևորում Կոմիտասի, ասենք, մասնավորապես եգեգեցական երաժշտության մեջ ներմուծել ձգտած նորությունների։ Սա հասկանալի երևույթ է բնականաբար։ Բոլիս Պադիակարանի հետ հարաբերությունները շրջանը բավական լարված էին։ Ինքը լարված էր նաև բոլսը այնադեմվան տիրացուներու հետ կամ թբիրներու հետ։ Լարված մտնոլորդ եղավ նաև Օրվան Մամուլի մեկ մասի հետ։ Ժամանակ օրաթերթը, որ այս պահին հայ աշխարհի ամենաերկարաձյաց օրաթերթն է, այսօր աշխարհի վրա հանդիսանում է այն միակ եւ ամեն շատ սակավատիվ վերադիմիջոցներն ունին, որը ժամանակին Կոմիտաս վարտապետի գործունեությունը լուսապանել է։ Ընդ որում ժամանակն է որոշ չափով, ասենք, մաս կազմել է այն բահբանողական, ասենք, հատվածին, որը առաջի ժամանակներին որոշ, ասենք, վերաբաղությունով կամ, ասենք, ավելի քննադատական շեշտով մոտեցել է Կոմիտասի երաժշտական նախընտրություններում։ Բայց թե այդ շրջանին եղան մամուլի որոշ օրգաններ, որոնք ի նվաստ Կոմիտասի բարձրաղաղակ գրեցին, եղան նաև հոգևորականներ, որոնք Կոմիտասի գողքին էին։ Երբ մենք թերթում ենք այդ ժամանակի մամուլը, տեսնում ենք, որ հասարակությունը կարծես բաժանված էր երկու մասի. նրանք, որոնք հավատում էին Կոմիտասին եւ հիացած էին նրա գործով, եւ նրանք, որոնք կասկածի տակ էին դրում նրա կատարած աշխատանքը։ Շատերն անգամ քննադատում էին Պոլսում երաժշտանոց կոնսերվատորիա հիմնելու նրա ցանկությունը։ Պոլսո հայոց պատրիարքարանը նույնպես արգելքներ էր ստեղծում Կոմիտասի համար։ Համերգային իր գործունեությունը հանդիպում է այնտեղ պաշտոնավարող եւ իրենց ծառայությունն իրականացնող որոշ եկեղեցականների արգելքին։ Ընդհուպ այն աստիճան, որ նրանցից ոմանք
կառավարությանը, Օսման կառավարությանը գրություններ են ուղարկում, ներկայացնելով, որ Կոմիտասի համերգների մեջ պիտի հնչեն եւ կան հակակառավարական երգեր եւ երաժշտություն։ Բավական մեծ հաջողություններ ունեցած է երգչախումբը անշուշտ, բայց նաեւ քննադատված է ի մասնավորի հոգեվորական թասուն կողմը։ Գիտեք, ինչու յարգս վիգոր, ինչու աշխարհիկ երկեր կերկեգոր վարդապետելալով հանդերձ եւ այլն, այսպիսի քննադատություններ եղած են, բայց Կոմիտաս նկատի չէ ունեցած, բայկարած է։ Սակայն Կոմիտասը Պոլսում շարունակում էր ակտիվորեն զբաղվել գիտական եւ ուսուցչական գործունեությամբ։ Հանդես էր գալիս տարբեր հոդվածներով եւ զեկույցներով։ Կոմիտասը մշտապես Պոլսի հայ, թուրք եւ օտարազգի մշակութային քաղաքական վերնախավի մտավորականության եւ օտարերկրյա դեսպանների ուշադրության կենտրոնում էր։ Հայաշատ Բերայուն Փանոս Թերլեմեզյանի հետ վարձած նրա տունը դարձել էր հավաքատեղի հայ մտավորականության համար։ 2015 թվականի ապրիլի 24-ին հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին Շիշլի թաղամասի Ջումհուրիե Պողոտայում գտնվող այս տան շենքում ցուցատախտակ տեղադրվեց ի պատիվ Կոմիտասի։ Մի քանի տարի անց թուրքական կառավարության հրամանով ցուցատախտակը հանվեց։ Իսկ մեկ դար առաջ այս տանը հաճախ էին լինում Սիամանթոն, Ռուբեն Սևակը, Դանիել Վարուժանը, Գրիգոր Զոհրապը, քննարկում ազգի ճակատագրին մշակույթին գիտությանը վերաբերող հարցեր։ Գալով գիտությանը նա դեռևս 1910 թվականին տաճարի խմբագրության ուղված նամակում գրում է, որ գտել է Խազերի բանալին։ Իրավ է, ես գտել եմ հայ Խազերի բանալին եւ նույնիսկ կարդում եմ պարզ գրվածքները, բայց դեռ վերջակետին չեմ հասել։ Զի յուրաքանչյուր խազի խորհրդավոր իմաստին թափանցելու համար նույնիսկ տասնյակ ձեռագիրներ պրպտելով երբեմն ամիսներ են սահում։ Իսկ ձեռքիս տակ եղած խազերը, այն էլ անուն ունեցողները, 198 հատ են առայժմ։ Մի կողմ թողնենք դեռ անանուն խազերը, որոնք խիստ շատ են։ Իսկ որոնք էին հայկական խազերը եւ երբ էինք մենք կորցրել դրանք։ Խազ հայերեն նշանակում է գիծ, նշան։ Իր մասնագիտական մասնավորի իմաստով սա միջնադարյան պրոֆեսիոնալ երաժշտության գրանցման նիշն է։ Եվ մասնագիտական տեսանկյունից խազը եւ նոտան կարող են էականորեն երկուս տարբեր լինել, թեև ընդհանուրեն այն բանով, որ երկուսն էլ գրանցում են, գրառում են, երկուսով էլ գրառում են երաժշտություն։ Խազերի ձևավորումը հայ իրականության մեջ կամ առաջացումը, այդ համակարգի առաջացումը թվագրվում է մոտավորապես 7-րդ դարի վերջ, 8-րդ դարի սկիզբ։ Խազերը հին նոտագրության ձև է, այդպես էին կոչվում, կամ եվրոպական անով նոյմեն, նևմներն եւ այլն, եւ տարբեր ազգեր ունեցել են խազեր, հունական խազերը ճանաչված են օրինակ, եւ հայկական խազերն էլ, սակայն այսօր չենք կարող հստակ ասել, թե երբ մորացության մատնվեցին։ Ուշ միջնադարի ընթացքում խազային արվեստը քայլ առ քայլ հետընթաց է ապրել, այսինքն դրա իմացող այն տիրապետող շրջանակը, մասնագետների շրջանակը գնալով նեղացել է, եւ փաստորեն 18-19-րդ դարի սկզբին սոսկ եզակի մարդիկ տիրապետում էին կամ գիտեին այդ խազերը, այն էլ չգիտենք ինչ չափով գիտեին։ Արդեն 19-րդ դարի վերջին իսկապես խազ չէին կրթում։ Եվ սա հիմնախնդիր էր։ Նա ունի ելևէջներ, որոնք ոչ մի զուտ հայկական, եւ գիտականներն ապացուցում են, որ դրանք իրոք հնարավոր չէ նույնությամ ֆիքսել նոտաներով, այսինքն եվրոպական նոտաներով։ Ունենք մեկ լադեր, այդ լադերը շատ ավելի հարուստ են, կամ եվրոպական երաժշտությունը, որ ունի մաժոր, մինոր ընդամենը տոնալիտներ, այդ լադերը շատ հարուստ են, շատ բազմազան են եւ շատ տպավորիչ։ Պետք է հասկանանք, որ խազարվեստը կամ խազերի համակարգը պարտ մի համակարգ էր, 3-4 ենթահամակարգից կազմված։ Եթե առաջնային էկ ֆոնետիկ կամ երաժշտառոգանական համակարգն էր, ապա մյուսները շարականի խազերն էին ներկայացնում, մյուսները մանրուսման խազերն էին ներկայացնում, չգիտեմ, տար խազեր կարող էին եւ այլն եւ այլն։ Խազագրությունը բաղկացած է մի քանի համակարգերից, որոնցից առաջինի շուրջ Կոմիտասի կատարած աշխատանքը մեզ է հասել ամբողջությամբ։ Կոմիտասը բացել է դրանց երաժշտական արժեքները եւ մենք այսօր գիտենք, թե դրանք մոտավորապես ինչ երաժշտական նշանակություն ունեին, այսինքն դա այլևս գաղտնիք չէ մեզ համար։ Մյուս ենթահամակարգերից մեկը թերևս կիսով չափ վստահենք, որ ունենք արդեն ծերունի տակ, թե
կարողանում էր հասկանալ։ Բայց խնդիրն այն է, որ դասականներին նա արդեն ունի հարցազրույցներ տրված մամուլում և պնդում է, որ ինքը կարդում է խազեր։ Եվ շուտով մեկ ծավալուն ուսումնասիրություն կհրատարակի և այդ հարցը կտրվի ընթերցողի սեղանին։ Ցավոք, հետագայում այդ աշխատությունը չենք տեսնում, ոչ հրատարակված և ոչ էլ իր արխիվում։ Ոմանք ասում են, որ նա այդպես էլ այդ աշխատությունը չգրանցեց, չգրառեց, որ հրատարակեր կամ չգրատարակեր։ Ոմանք էլ պնդում են, որ այդ աշխատությունը գրառված եղել է և որ այդ աշխատությունը կարող էր տպագրվել Գերմանիայում, բայց առաջին համաշխարհային պատերազմի ուրեմն թոհուբոհի ընթացքում դա կորել է և չի հրապարակվել։ Այստեղ թեր և դեմ կարծիքներ կան։ Խազերի շուրջ Կոմիտասի ծավալած գործունեության մասին հայտնի է մեր հասարակության գրեթե բոլոր շերտերին, սակայն համեմատաբար ավելի սակավ հայտնի է նրա կատարած աշխատանքը հայկական երաժշտության բազմաձայնեցման, արևելյան և արևմտյան երաժշտությունների սինթեզման շուրջ։ Մինչդեռ անհայտ է, թե ինչպիսին կլիներ հայ կոմպոզիտորական դպրոցի ստեղծումն ու ընթացքը, եթե չլիներ Կոմիտասի կատարած աշխատանքն այդ ոլորտում։ Մեր երաժշտությունը հազարամյակների ճանապարհ է անցել թե եկեղեցում և թե բնության մեջ ժողովրդական երաժշտության տեսքով միաձայն է եղել։ Այս միաձայնությունը ունեցել է տվյալներ բազմաձայնության, հունդեր։ Առաջին հայ կոմպոզիտոր Տիգրան Չուխաջյանից սկսած առ այսօր, բոլոր հայ կոմպոզիտորները իրենց արվեստով ուրիշ բան չեն ներկայացնում, եթե ոչ արևելքի և արևմուտքի մշակութային օրգանական, սա շատ կարևոր է, օրգանական սինթեզ։ Կոմիտասը բացառիկ է, եզակի է այն բանով, որ այդ արևելքի արտահայտությունը և արևմուտքի արտահայտությունը հայ իրականության մեջ տեսել է որպես հայ մշակույթի բնական հատկանիշների արտացոլանք։ Այսինքն նա արևելքն ու արևմուտքը մեր մեջ չի բաժանել, նա երկուսի առանձնահատկությունն էլ տեսել է մեր մեջ։ Եվ այդ բոլորը դիտել է որպես ոչ թե առանձին արևելյանի և առանձին արևմտյանի, այլ տեսել է որպես հայ մշակույթ իր առանձնահատկություններով, որից պետք է բխեցնել բազմաձայն տրամաբանություն։ Երբ փորձեր եղան մտնելու կոմպոզիտորական արվեստ դեռ 19-րդ դարից և համատեղել մեր միաձայնությունը և եվրոպական բազմաձայնությունը, մենք այդ պահին կանգնած էինք լուրջ քննության առաջ։ Բազմաձայնության այն տեսակը, որը Կոմիտասը ստեղծեց, մեզ թույլ տվեց մտնելու կոմպոզիտորական արվեստ այնպիսի սկզբունքներով, որ մեր միաձայն մեղեդին իր վրա թիկնոց չհակավ աղավաղումի և բազմաձայնության տրվելու ճանապարհը սա չեղավ։ Կոմիտասի առաջարկած բազմաձայնությունը ենթարկյալն էր մեղեդու պահանջած բազմաձայնության և ոչ այն զորավոր ուժը, որ պիտի շուքի տակ պահեր մեր մեղեդին և առավելաբար երևար մեր կոմպոզիտորական տեխնոլոգիայի տիրապետելը։ Ահա սա է Կոմիտասյան բազմաձայնության զարմանալի հրաշք բնությունը։ Նա ասում էր, որ բազմաձայնությունը սքանչելիած սքանչելիք է։ Եվ նա, օրինակ, Գարունա երգի հիման վրա ասում էր, ինչպես է հնարավոր մեկ ձայնով արտացոլել այդ բազմագլուխ հեծեցանքը, արտահայտել համաշխարհային ողբը մեկ ձայնով, և նա բազմաձայնում էր երգել։ Oh, I love you.
նա ավելացում էր ձայներ, որոնք երբեմն գերազանցում էին բնօրինակը։ Ինքն էլ էր, չէ, ժողովուրդ, ժողովրդի երգող մասներ, չէ, ժողովրդի կոկորդներ։ Սոնայար երգի եթե լսեք, այնպիսի տպավորություն էր, ամբողջ տիեզերքը Սոնայար է գովում, վերևից ներքև, ներքևից վերև, աստերը, լուսինը, բոլոր ձայներով, այդ ինչպես է լինում, եթե հենց այս բազմազայնությունը, պոլիֆոնիա կոչված, այս իրար լրացնելը, իրար տեղ զիջելը, իրարով հարստանալը, Սոնայարը, Սոնայարը, մի ժողովրդական երգի այս փոքրիկ այս հունդը այնպիսի ծավալների է հասցրել, որպեսի գովքը ստեղծի այս Սոնայի։ Նա հայկական միաձայն երգերը վերածեց ինքնատիպ բազմաձայն ստեղծագործությունների, որոնք շատ տարբերվող էին։ Նա մեծ նորարար էր դեռ այն ժամանակ։ Մինչ օրս այդ երգերի հնչողությունը շատ արդիական է, և աշխարհի բազմաթիվ երկրներում, որտեղ հնչում են Կոմիտասի երգերը, միշտ ընդունվում են հաջողությամբ։ Ինքը հենց այս հիմքը դրեց մեզանում, քառաձայնության և առասարակ բազմաձայնության հիմքը երգեցողության մեջ, որը այլևս կարող է տարածվել նվագախումբ, այլև այլ անսամբլներ, կվարտետ լինի դա գործիքային կամ որևէ խումբ երաժիշտների։ Մարդ, որը մի ամբողջ ժողովրդի համար տիպական մտածողության ձև է ստեղծել, պատկերացնու եք դա ինչ է նշանակում, մեկ մարդ, մեկ ժողովրդի համար բացարձակ նոր, բայց շատ տիպական մտածողության ձև է ստեղծել։ Հետաքրքիր է, որ 19-րդ տարի վերջերում մի անգամից երեք երաժշտագետի կողմից, երեք անձնավորության կողմից հայկական միաձայն պատարագը բազմաձայնվեց։ Բացի Կոմիտասից երկու հոգի ևս, մեկը Էմի Աբկարներ, իսկ մյուսը Մակար Եկմալյանը։ Մուտքը խորուրդ խորին պատարագի, դա իր կառուցվածքի մեջ անչափելի տարածքներ ունեցող մի մեղեդիական կառույց է։ Այս մեղեդին իր ծավալների տեսակետից երգայնության իր թափահարումի շնչառության տեսակետից շատ մեծ ընդգրկում ունի և համակ ազատ ներշնչանքի, համակ ազատ շնչառության թռիչք է, բայց միաժամանակ հստակորեն դիտակցում ես, որ սրա մեջ մի հսկայական, կարգապահական ուժ կա, և այս կազմակերպվածությանը ներս թողնել իբրև կոմպոզիտորական մտածողության նյութ առաջարկող, և պիտի այն ազատությանը տեղ տաս, որ որևէ կապանք չունի, որևէ կառուցողական մտքի ենթական չէ, կարծես թե։ Ահա այսպիսի հզոր երևույթի հետ է գործ ունեցել Կոմիտասը, երբ բազմազայնեցրել է։ Պատարագի վրա Կոմիտասն աշխատել է իր գործունեության տարբեր տարիներին։ Գոյություն ունի անգամ Բեռլինում գրված պատարագի երգեցողությունների գերմաներեն թարգմանությամբ մշակում։ Այդ 7-8 օրինակներից գրեթե ոչ մեկը ավարտուն չէ, բացի վերջինից։ Արական կազմի համար 1915 թվականի սկզբին ավարտած օրինակն է, որ ամբողջապես պահպանվել և հասել է մեզ, հետագայում վերածայնագրվեց, վերագրանցվեց, որտև համարվում էր կորած, նրա սաներից Վարդան Սարգսյանի կողմից, Վարդան Սարգսյանը հիշողությամբ փաստորեն վերագրանցել է ուսուցչի ստեղծագործությունը, կարող ենք ասել հիմնականում անաղարտ կերպով։ Հետագայում այո արխիվում էլ գտնվեցին նրա պատարագի արդեն բնագրային դրսևորումները, որոշ հատվածներ երաժշտագետ, ականավոր Կոմիտասագետ Աթայանը վերականգնեց տարբեր նյութերի հիման վրա,
եւ մենք այսօր ունենք ամբողջացած պատարակը այն եվրոպական դաշնավորման սկզբունքները, որ առաջարկվել է մինչ կոմիտասը, դրանք իրոք կիրթ, բարեկիրթ նույնիսկ եւ լսողական հարուստ երևակայություն ունեցող մարդու աշխատանք են։ Բնական է, որ մինչև այսօր այդ մշակումները երբեմն ավելի հաճախ են հնչում եկեղեցում, քան Կոմիտասի պատարակը, որովհետև համընդհանուր մեր երաժշտական մտածողությանը հարմար է կողմնորոշվել մի համակարգով, որը բազմազանության տեսակետից եվրոպական է։ Իր աշխատանքները միայն հոգի պատարակով չէ սահմանապակվում, այլ մնացած տաղերով, շարականներով էլ զբաղվում էր ինքը, բազմաձայնում էր, հավաքում էր։ Կոմիտասը մանրամասնորեն ուսումնասիրելով հայկական ավանդական երաժշտության բոլոր յուրահատկությունները, արևմտաեվրոպական երաժշտության զարգացման փուլերը եւ քաջատեղյակ լինելով մեր նոր ձևավորվող կոմպոզիտորական դպրոցի առաջին քայլերին, կարողացավ ստեղծել կոմպոզիտորական ինքնատիպ ոճ, որն իսկապես տարբերվող եւ չկրկնվող է համաշխարհային երաժշտության պատմության մեջ, եւ նա իրավամբ համարվում է հայ ազգային կոմպոզիտորական դպրոցի հիմնադիրը։ Կոմիտասը մեզ թողել է, պարգևել է նաև բանաստեղծական ժառանգություն։ Կոմիտասի բանաստեղծական ժառանգությունը ծավալով մեծ չէ։ Այստեղ լրիվ Կոմիտասը եթերային է, եւ այն սիրո մասին, որ գրում է «Այս գիշեր իմ երազում», վարդապետը սիրո մասին չի ուզում ասի իրական կյանք, այլ իր երազում։ Մեկ բան է, երբ շատ օժտված մարդը, շատ մեծ տաղանդի մարդը հսկա անհատականությունը բազմաշնոր է լինում եւ տարբեր տեղերում դրսեւորվում է եւ նաեւ կարողում է ծերած բանաստեղծություն գրել։ Մեկ ուրիշ բան է, երբ այդ գրված բանաստեղծությունները տնում եք իրար կողքի եւ տեսնում եք, որ այստեղ ոչ կա, մտածողություն կա, գեղարվեստական որակ կա, այսինքն խոսքի մշակույթի գեղարվեստական բարձր որակ կա, եւ այդ որակով այո, Կոմիտասը կարող է բնութագրվել որպես բանաստեղծ։ Այդ բանաստեղծությունները ցույց են տալիս Կոմիտասի հոգու խորքերի մաքրությունը եւ ջինջը։ Կոմիտասը եւ խորքում եւ մակերեսին նույն դրեղյա ակունքն է։ Ամենաերևելիներին վերցրեք, առնվազն Կոմիտասը խիստ առանձնահատուկ է։ Խիստ յուրահատուկ բանաստեղծական մտածողություն է սա, որը հետո այդպես էլ չերևաց, կամ դրա շարունակությունը, դրա ճյուղավորումները, դրա արծարծումները, դրա այլ երևակումները մեր գեղարվեստական խոսքի մեջ այդպես էլ չերևացին։ Կոմիտասը մնաց իր տեսակի մեջ եզակի։ Եվ այս գիշեր իմ երազում քեզ հետ մեկտեղ պարեցինք, սեր ոգիներ սուրբ սեղանում մեղրամոմեր շարեցին, ոսկի արծաթ ամփի ծալեն նուրբ ու բարակ քող ճարեցինք, ինձի քեզի կարմիր կանաչ սիրո շապիկ կարեցին։ 1911 թվականին եգիպտոսյան բուրն աշխատանքային շրջանից հետո Կոմիտասը մեկնում է Փարիզ, այնուհետև Անգլիա, եւ վերադառնում Կոստանդնուպոլիս շարունակելով բազմավոլորտ գործունեությունը։ 1912 թվականին Լայպցիգում լույս է տեսնում Կոմիտասի հայ գեղչուկ երգեր ժողովածուն։ Այն ներառում էր հայ ժողովրդական երգերի մեներքային եւ խմբերքային մշակումներ։ 1914 թվականին Կոմիտասը կրկին մեկնում է Փարիզ մասնակցելու միջազգային երաժշտական ընկերության 5-րդ համաժողովին, որը նախագահում էր Լուի Լալուան։ Այստեղ Կոմիտասը ներկայացնում է 3 զեկույց հայ հոգևոր երաժշտության, ժողովրդական երաժշտության եւ խազագրության մասին, ինչպես միշտ հիացնելով ունկնդիրներին։ Մինչև Փոլիս վերադառնալը Կոմիտասը դասախոսություն համերգներ է իրականացնում նաեւ Ավստրիայում եւ Բուլղարիայում։ Թե Վիեննա եւ թե Մանավանդ Ֆիլիպե փառավոր ընդունելություն գտա։ Ամբողջ քաղաքը անխտիր ոտքի վերա էր ինձ պատվելու համար։ Հազար 1915 թվականի գարնանը Կոմիտասը Կոստանդնուպոլսում էր։ Ձերբակալված 2345 հայերի ցանկում կար նաև նրա անունը։ 24 ապրիլի գիշերը, 24-25 գիշերը, ամբողջ հայկական էլիտարները
ցանկագրված էին եւ ոստիկանությունը, տաղամասերու ոստիկանությունները կացին դուներու մեջ բռնեցին ես գիշերին ընդառաջ եւ ուրեմն այս ամբողջ մարտիկը գետրոնացին զորանոցի մեջ ու մնացին մոտավորապես 48 ժամ այնքան լիդեր իրենց ներգայությունը բանգի մեջ որ չեն գրնար դինը բերվի շատ խիդեր արավոտ գարտնան դարօրինակ դեսարան մնե ամեն դեսագի մարդ կա կարծես եկեղեցիի մը փագն է տոնական օրերում թե հարուստ կա թե աղքատ թե մտավորական ամեն մարդ հոներ եւ գոմիդաս թեթևի գառնե գադագի գուտա մտնոլորդը կթեթևցնե կսկսպոպե դոկտոր Թորկոմյանին եւ ուրիշներուն Մեհդերհանե բանտում, երբ ձերբակալված մտավորականներից շատերի մոտ սարսափ էր ու խոճապ, Կոմիտասը կատակում էր եւ փորձում էր գոտե պնդել մտերիմներին։ Հաջորդ օրը երեկոյան շիրքեթի թիվ 67 շոգենավը նրանց հասցրեց Հայդար Փաշա նավահանգիստ։ Երկաթուղը կայարան։ Այստեղ միայն գնացքի անհարմար վագոններում նրանք իմացան, որ աքսորվում են։ Ճանապարհին մի քանի կայարաններում գնացքը կանգ առավ։ Եկեղեցական հասարակական գործիչ Գրիգորի Սպալակյանն այսպես է հիշում. Աղտի ու մլուկներու, հոշիի եւ ոչիլի ու անհանդուրժելի գարշահոտության մեջ, որ ավելի սաստկացուցած էինք մեր 150-ը ավելի բազմությամբը, խունե ավել թմրած ու սահմռկած սարսափի գիշեր մանցնել է վերջ, հաջորդ օրը արշալույսին հետ կմեկնեինք Կալայճիքեն դեպի Չանկարը։ Ինչպես ամեն ինչում, այս ակսորի ժամանակաշրջանի հետ կապված էլ հակասական գործիքներ կա։ Մեկը նշում է, որ Կոմիդասը շատ հույս չէր գործնա, գեսկեն սափին դեր եւ այն, եւ բոլորին քաջալերում էր, բոլորի մոտ գնում էր, ոգևորում էր եւ այլն, իսկ որ ասում են Կոմիդասը շատ ընկճված ձեր մտածկոտ էր եւ այլն։ Հիմնականում, բայց հավանական է, որ Կոմիտասը իր հույսը չէր գործրած, որովհետեւ այդ մոդեցումը ունեցողները ավելի շատ են եւ ավելի շատ տվյալներ ունեն դատարումը։ Կոմիտասի ակսորի օրերում այնքան հետաքրքրական բաներ կրված են, հակառակ որ մասնակցել չեմ, բայց մեկ կողմը ինձ շատ լարված է եւ զանազան անցել դարբեր բաներ գտածեն իր մասին։ Ոմանք կսեմ, որ շատ լարված մարդ էր, ոմանք կսեմ, որ հակառակ այդ շրջանին, հակառակ այդ հոգեկան խրովքի բահերուն բավական լավ էր։ Օրինակ Թորոս Ազատյանի գրած կենսապետության մեջ անսպասելի օրեն լավատես էր գրել։ Երկու հիմնական վճարը, որ Կոմիդասի մասին ալ բավական գոխոսին, մեկը ուրեմն դոկտոր Թորկոմյանն էր, երկրորդը Արամ Անդոնյան անունով մեկը եւ երկուքնալ ամամիդ են գսեն որ Կոմիդասը իր գրոնավորի դեր գխաղա այսինքն օկեգան օկնություն գբերե մանավան մարտոց որ օկեբես դժվարություն ունին անտուրժելու ինչ որ իրենց կբադայի Չանկարը հասնելուն պես ակսորիալներին տեղավորում են կեղտոտ եւ ցուրտ զորանոցում։ Հենց այդ գիշեր ակսորիալները ժամերգություն են կատարում։ Պալակյանը գրում է. Երբ Կոմիտաս վարդապետ սկսավ իր մելամաղձոտ եւ սրտառուճ Տեր Ողորմյան, ծայր առավ հեկեկանքը ամեն կողմը, որը հնար չէր զսպել։ Կուլայինք ամեն կսալ, տղուպես, թերևս տարաբախտ Կոմիտաս վարդապետ իր ամբողջ կյանքի մեջ այսքան հուզիչ երկած չէր երբեք Տեր Ողորմյան։ Կոմիդասը սկիզբը թեթևի գառնե, մինչև որ Բալակյան դեր հայրը իրեն գհարցնե, որ ակսորվել է առաջ տուն գարկատրություն գադարեցիր, քու տուխտերդ ապահով դեղ տրիր, Կոմիդաս իրար գանցնի, մինչև անադեն չեր մտածած քիրկերու մասին։ Գադարվեց ինչ-որ մի դեպք, դրանից հետո Կոմիդասի մոտ իհայտ եկան այդ դարօրինակությունները։ Մի տեղ հասան, որտեղ իրենք բանի գարկերից իջան եւ ջուր գարեն դեղ եւ ինչ որ մեկը հորից մի թույլով ջուր քաշեց Կոմիդասը իրեն շատ անգամ երախոհ նման էր պահում երախոհ նման էր դրսեւորում այստեղ էլ գալիս է
ջուր, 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 ես ուզում եմ խմեմ, ասում է, հենց թույլը տանում է բեռնին, որ խմի, մի հատ զինվոր գալիս, մի հատ խփում է թույլին, թափվում է ջուրը, ասում է, առաջ այս անասուններին պիտի խմացնենք, ասում է, և իրա ձիերն է տանում, ձիերին է։ Կոմիտաս է, դա մի շոք է լինում Կոմիտասի վրա։ Երբ որ գահասնին, թրեյնի գայան մը գահասնին, քնածքը կգանք կարնե, որոշ մարդիկ ուղակի կդանին, որ թեպի Այաշ, Սիամանթոն անոնց հետ է, և Կոմիտասը և բանը Բալակյանը կբատ մեկ արձեմ կամ Անդոնյանը, որ բադուհանեն քնածքի մեջ են գտիդեն մյուսներուն երթալը, գարքով գերթան դեպի Այաշ, բայ եսելու ժամանակ չեն ունենար, ադիկա հոգեպանական օրեն շատ վատ պետք է աստեր Կոմիտասի, որ դեպ Սիամանթո եսա ձեր, որ ես քեզի կպաշտպանեմ, մի վախնար։ Չանգրոյի մեջ Կոմիտասը երկու շաբաթ անց գսկսի որոշ նշաններ արտահայտել, օրինակի համար գառանցնանա, և ամեն սկալի բանը այն է, որ գտաֆրի խոսիլ, այլևս բերանը չի բանար։ Կոմիտասն աքսորում մնաց մի քանի շաբաթ, ըստ տարբեր վկայությունների այդ ամբողջ ընթացքում նա կատարում էր հոգևորականի իր պարտականությունները, և կիրակի մի օր, երբ պատարակի ավարտին նա վերջին ավետարանն էր կարդում, մոտեցավ աքսորիալներից Բյուզանդ Քեչյանը և հայտնեց, որ մի քանի հոգի այդ թվում նաև վարդապետը պետք է վերադառնան պոլիս։ Մինչև հիմա հստակորեն պարզ չէ, թե ինչպես Կոմիտասը և մի քանի աքսորիալներ ազատ արձակվեցին և վերադարձան պոլիս, հստակ չէ, սակայն վարկածները շատ են։ Զանազան դերեկություններ ունենք իր ուրեմն ազատ արձակման հետ կապված։ Դոկտոր Թորկոմյանը իր դեսանգյունը գուտա, գսել որ հավանական է, որ իր եղբայրը, որ բավական նշանավոր ճյուղադնդես մներ, որ կարևոր տեր ուներ, միջամտած կլա թե դոկտոր Թորկոմյանի համար և թե Կոմիտասի համար։ Մենք մինչև այսօր 100%-ով չգիտենք, թե ովքեր միջնորդեցին, ինչ պատճառով Կոմիտասը և մի քանի ուրիշ հանձինք էլ ազատ արձակվեցին, թողեցին, որ հետ կան։ Գա իհարկե այն վարգածը, որ շարք թուրք էր, օրինակ Հալիդե Էդիպ Ադվարը, գին թուրք գրող, նա է միջամտել, իմիջայլոց ինքը իր հուշերում նման ակնարկ անում է, ես չեմ հավատում, անգամ եթե ինքը ինչ-որ մի բան ասեր, իրա խոսքը կանցներ։ Մեհմեդեմին Յուրդակուլը, ճիշտագարակը, իր ուսանողներից մեկը լսում է Կոմիտասի ձերբակալման մասին, և քանի որ գիտեր, որ Մեհմեդեմին Յուրդակուլը երիտ թուրքերի բարձրաստիճան անձնավորություններից էր, և Կոմիտասի հետ շատ մոտ էր, շատ սիրալի էր Կոմիտասի նկատմամբ, գնում է վրա, զանգում է իրան, ասում է, պատմում է դա, և խնդրում է օգնությունը։ Սա ինչ է պատասխանում, ասում է, դա պետական գործ է, մենք արդեն բան չենք կարող անենք, ասում է, և երևի լուրջ բան չէ, ու դնում է միանգամից հեռախոսը։ Այսինքն ոչ մի օգնություն, ոչ մի բան։ Ուրիշ տեղեկություն գսեմ, որ Մորգենտաուն է, որ ուրեմն իշխանություններու կողը միջամտեց, նույնիսկ խնդրելով անց Վագնայնին, որ գերմանիով դեսպաններ, որ միջամտեն։ Կարծում եմ, որ դա եղած լինի քահաժարանքը, որը շատ էր գնահատում Կոմիտասին, շատ էր հավանում, սիրում, շատ հավանական է, որ այդ կողմից ինչ-որ մի օգնություն եկած լինի, որ Կոմիտասին բաց թողեցին կամ նաև մյուս անձերին։ Կոմիտասը 1915 թվականի աքսորի ճանապարհին արյուն չտեսավ, սակայն գիտեր, Չանկարեյում մնացած իր ընկերներն անխուսափելիորեն դատապարտված են մահվան։ Գիտեր, որ արևմտահայությունը ենթարկվում է անմարդկային ջարդերի։ Վերադարձի ճանապարհին տեսել էր մահվան գնացող գաղթականների քարավաններ, որոնք արցունքն աչքերին առավոտ լուսո շարականն էին երկում։
20-րդ դարի միայն երկրորդ կեսին, երբ ուսումնասիրում էին Հոլոկոստի վերապրողների վարքը, հոգեբանության մեջ սկսեց լայնորեն շրջանառվել վերապրողի մեղքի զգացում եզրույթը։ Իսկ հետ վնասվածքային սթրեսային խանգարումը հոգեբանները սկսեցին ուսումնասիրել ավելի ուշ, 1980-ին։ Այսօր լայնորեն կիրառվող այդ եզրույթը գրեթե անխուսափելիորեն այս կամ այն չափով իհայտ է գալիս յուրաքանչյուր մարդու մոտ, որնականատես է լինում արհավիրքների, բնական աղետներ, ցեղասպանություն, հարազատի մահ աչքի առջև, բնական կյանքի ցանկարցակի շեղում։ Իսկ Կոմիտասը զգայուն հայրենասեր, մարդասեր անձ լինելուց բացի իսկապես նվիրյալ ոգևոր հովիվ էր, որը կարծում էր կոչված է փրկելու իր ազգին։ Վերադարձավ Կոմիտասը, բայց նաև հոգեցնցվեցա Բոլսո մեջ, որտեղ լուրերը միշտ կհասնեին քավարներեն, որ այստեղի կունենա, այնտեղի կունենա։ Ուրեմն ինքը հովիվ լալով գաստը վեր բնական է։ Երբ վերաբրողը մեղավոր գսկա ինքսինքը, որ ինքը Գաբրի և մյուսները մերած են, ուրեմն Կոմիտաս սվեցավ դե ձոմ գբահեր իհարկանս զոհվածներուն։ Անջարդ չտեսավ, բայց ամեն օր իր երևակայության մեջ ջարդ երևակայեց, ապրեցավ ինքնիսկ ջարդը, սարսափներու արձագանքը, որ ամեն օր կհասներ գավառներեն։ Հակոբ Սիրունի,